Սրտիս մեջ մխկտում է կարոտը, սրտիս մեջ մորմոքում է մարմանդ, աշխարը հեկեկանք է կարոտը, սրտիս մեջ մորմոքում է մարմանդ, նայում եմ օրերի մեջ, հրի մեջ, երում է, երերում է պատկերդ, այնպես դու հեռացել ես, հեռու ես, հեռու է, հեռանում է պատկերդ, օրերը թևավոր են, թրչում է, թրչում ես, թևավոր ես, ուրու ես, գարոտս օրերի հետ թրչում է, բայց միշտ դու հեռանում ես, հեռու ես. Վառել եմ տվել հրին, բոլոր այն երգերը, որ սրտիս մեջ փռել էին, հոգնած սեր, հոգնած օր. Երկում կա սրտիս մեջ մի, վառել եմ շենքերը բիլ, օշնում եմ կյանքում հիմի, ամեն հուշ, ամեն մոխիր. Հողմի պես հնչեղ երգեր, հնչում են սրտում իմ ջինջ, տեսնում եմ մի նոր երկիր, բացվում է իմ դեմ, քիչ-քիչ. Ինչ ճախրում են խողանջները հորիզոնից հորիզոն, ինչ տրտում է կապույտ աղջիկ հավերժի երեկոն. Տրտմություն ու լույս է իջել քո աչքերում իմ հոգում, օշնենք, օշնենք այս երկրային հրաժեշտի երեկո։ Եվ թող ծալվեն, ձուլվեն, մարվեն իրիկնային կապույտում, մեր կույս հոգու իրիկնային սպասումները դրտում։ Եվ զանգերը անրջորեն հորիզոնից հորիզոն, օշներգելով թող օրորեն հրաժեշտի երեկո։ Ում եմ երգում, ինձ թե քեզ, չգիտեմ, իմ երգում ինձ կգտնես, չգիտեմ, թե ես ինձ եմ որոնում, բայց գտնում եմ քեզ, կորցրել ենք արդյոք մեզ, չգիտեմ, գուցե ես եմ քո երգում, գուցե ինձ ես դու երգում, ում ես երգում, ինձ թե քեզ, չգիտեմ. Աշուխ Սայաթնովի նման, ես երկու տաղ պիտի ասեմ, երկեմ պիտի գիշեր ցերեկ ու սրտի խաղ պիտի ասեմ, և են սրտին, որ իշ խորքում սիրո երկեր ունի ու սեր, ես են սրտին դրախտային մրգերի բախ պիտի ասեմ, աստղ ու նկար շորեր հակած դեմս ելար երազի պես, էշ խտ կրակ սիրտը սրեց անհասնելի մուրազի պես, անուշ հոտով սիրտը սլծրիր Վարդաստանի Շիրազի պես, ինչ է լլի էշ խտ գոզալ երկս ուրախ պիտի ասեմ, աշխարը մի բաղ է, գոզան, նստել ես դու բամեջը, վարդ ես բացված առավոտվա դրախտային շաղի մեջը, ժամ ես դարձել տեսքով քո սուրբ հավլաբարի թաղի մեջը, սրտի սանուշ արտասուքին երկնային շաղ պիտի ասեն, ենքանլի մե անգամ տեսքը տեսնեմ, վարդ ես, գոզան, ես պուչ կյանքում սրտիս տված անմահական զարդ ես, գոզալ, ենպես արա, որ քեզ չասեմ, դու էլ ինձպես մարդ ես, գոզալ, թե լի մնա սիրտս քեզնով, ափսոս ու ախ պիտի ասեմ։